Աստծո կողմից տրված լրագրող էր, աստվածային լրագրող էր։ Բարի երեկո, եթերում ինքնաշապտի ծրագիրներ։ Ապրելու հաճույք ուներ, կյանքի հաճույք ուներ։ Եթերում հարցեր ծրագիրներ։ Շատ հետաքրքիր եւ բարդ ժամանակներ ենք ապրում եւ նրա համար դա ինձ թվում է հրաշալի նյութ կլիներ իր աշխատանքի համար։ Հրավիրում ենք ձեզ դիտելու 15 օր իրիկնային ծրագրի հերթական թողարկումը։ Այն ժամանակ մարդիկ լավ էին զգում եւ պատիվ էր մարդկանց համար Բաբկենիչի հետ շփվել, կողքը կանգնել, մի բան տանել, քաղել, սովորել։ Եթերում ֆորում ծրագրի հերթական թողարկումն է։ Նախապատրաստվում էր ամեն մի հաղորդման եւ ուզում էր, որ այդ եթերը իսկապես իր ամբողջականությամբ մարդուն օգտակար լինի։ Բարի գիշեր, կհանդիպենք հաջորդ ինքնաշապտի։ Շնորհակալություն։ Ինձ համար ինքը իմ գուրունն է, իմ ուսուցիչն է, ընդմիշտ։ Another brain, another June, another sunny, another moon, another season, another reason for making pooping. Մավիսակալյանը մուտք գործեց հեռուստատեսություն անգլերենի դասերով։ Բազմաթիվ մարդիկ հենց նրա շնորհիվ հեռուստաէկրաններից սովորեցին այդ լեզուն, իսկ նա հայտնի դարձավ։ Խորհրդային տարիներին ամենախիստ քննադատությունն անգամ Ռոբերտ Մավիսակալյանին չկարողացավ խանգարել նախաձեռնելու այն ժամանակների համար հեղափոխական հեռուստատեսային հաղորդաշարեր ու ծրագրեր, որոնց հեղինակն ու վարողը հենց ինքն էր։ Հեռուստալսարանի չափազանց մեծ հետաքրքրությանն արժանացած նրա նախագծերից էր Հայ ժողովրդի պատմություն հաղորդաշարը, որի ընթացքում Մավիսակալյանը բաց տեքստով խոսում էր հայոց պատմության փակ համարվող թեմաներից, բարձրաձայնում հայոց ցեղասպանության ու հայ դատի մասին։ Հենց այդ հաղորդման համար էլ արդեն ճանաչված հեռուստալրագրողը արժանացավ ԽՍՀՄ պետական մրցանակի։ 84 թվականին համալսարան ավարտելուց հետո ես այնպես եղավ, որ հայտնվեցի հայկական հեռուստատեսությունում աշխատանքի գիտահանրամատչելի ուսումնական հաղորդումների գլխավոր խմբագրությունը։ Մոտ 100 մարդ էր աշխատում, ռեժիսորներ, լրագրողներ, ասիստենտներ։ Ռոբերտ Մավիսակալյանը գլխավոր խմբագրի տեղակալ էր այս խմբագրությունում։ Երբ այս վերակառուցումը սկսվեց, Բրեժնևյան շրջանը սկսվեց, ազատության ինչ-որ մի ալիք եկավ, լինելով պաշտոնյա իր մեջ միշտ կար այդ ցանկությունը, որ մի հաղորդում լիներ եթերում ինքը վարեր, ինքը ուզում էր մտնել եթեր, բայց հաղորդում այդպես էլ չէր անում։ Մի քանի ռեժիսորների, լավ ռեժիսորների եւ լրագրողների, Արա Շիրինյան, Նորար Ստեփանյան, Սուրեն Ռշտունի, այսպես մի թիմ հավաքեց եւ ստեղծվեց մի այսպես խմբագրության պես մի բան, որ կոչվեց Նոր ալիք։ 87 թվականից ես աշխատել եմ մինչև 89 Ռոբերտ Մավիսակալյանի գլխավորած գիտահանրամատչելի ուսումնական հաղորդումների խմբագրությունում, անմիջապես դրանից հետո 89-ին ստեղծվել է Նոր ալիքը եւ մենք մի ինչ-որ կուռ կազմ, որ շատ իրար հետ սերտ աշխատում ենք ու իրար լավ հասկանում ենք ու արդեն պետք չէր, որ ես օպերատորի հետ ինչ-որ բաներ բացատրեինք, հա, ռեժիսորի հետ ինչ-որ մենք իրար հասկանում ենք առանց խոսքերի։ Մի հայացքով, մի ինչ-որ ձեռքի շարժումով մենք գիտենք հիմա մենք ինչ ենք անելու այդ նկարահանման վայրում, մենք ինչ ենք ուզում ստանալ ու ուր ենք գնում։ Ամեն ինչ ստացվել է մի պատճառով, որովհետև կար Ռոբերտ Մավիսակալյանի ստեղծագործ միտքը, ով որ հորինել էր դա, կարողացել էր հասնել դրան, որ կոմունիստական ժամանակաշրջանի հեռուստատեսության եւ ռադիոյի պետական կոմիտեն գնա դրան, թույլ տա, որ այդպիսի էքսպերիմենտալ ստուդիա հայտնվի։ Գիտեք, երևի թե հենց այդ ժամանակաշրջանում արդեն Հայաստանի հեռուստատեսության այսպես եթերում կամաց ձևավորվում էր որքան հնարավոր է հասարակ մարդկանց մոտիկ գտնվելու միտումը եւ դա առաջինը ցայտուն կերպով իրականություն դարձրեց Ռոբերտ Մավիսակալյանը իր հաղորդումներում տեղ տալով այդպիսի սյուժեներ։ Բարև ձեզ բարեկամներ, եթերում օրը լրատվական ծրագիրն է հունիսի 16-ի տեղեկատվությամբ
Հավանաբար ձեզանից շատերը գիտեն, որ այսօր մեր ծրագրի հյուրն է լինելու Արմենիա հեռուստաընկերության ծրագրերի տնօրեն, մեր հանրաճանաչ հեռուստալրագրողներից մեկը Ռոբերտ Մավիսակալյանը, որին քիչ հետո դուք անպայման կարող եք ուղղել ձեզ հուզող հարցերը։ Ես հիշում եմ մի առիթով այս նույն մարզահամալիրում, երբ մենք հանդիպել էինք միջոցառում էր եւ մեզ մոտեցավ այն տարիների Հայաստանի կոմունիստական կուսակցության առաջին քարտուղար Կարեն Դեմերճյանը եւ ասաց. եկեք ինձ մոտ, դուք այսօր ավելի պոպուլյար մարդիկ եք, քան թե մեզանից յուրաքանչյուրը։ Այսօր դուք մեր հանրապետությունը ներկայացնում եք նաեւ ոչ միայն խորհրդային միությունում, այլ նաեւ աշխարհի տարբեր անկյուններում։ Մարդուն բերել, մարդուն որպես հերոս ներկայացնել, ես մեծ սիրով եմ հիշում այդ տարիները, երբ որ մենք նոր էինք սկսում, երբ որ մենք կարծրատիպ էինք ջարդում, երբ որ մենք կարող էինք նստել ու չգիտեմ, տաքսու վարորդի հետ զրուցել, իր հետ ճանապարհին ու այդ կին վարորդը հանգարց սկսում էր երգել, այ տենց բաներ, այն ժամանակ չկար էկրանին, իսկ մենք այդ դա անում էինք։ Ինքը լինելով չափից ավելի այսպես հանրաճանաչ մարդ, կարող էր շատ բարձ խոսակցություն ունենալ ամեն անգամ այսպես կորած մոլորած մարդու հետ եւ դա իր էությունն էր, նա ուզում էր այդ մարդու, ասենք, ներքին աշխարհը հանել եթեր։ Վստահությունը, որ ունեինք, մենք չէինք չարաշահում, ընդհակառակը աշխատում ենք ծառայել մարդկանց, օգտակար լինել։ Այ օրը ծրագիրը իր գոյության 3 տարիների ընթացքում 365 անվճար միայն վիրահատություն կատարեց։ Եվ երբ դժվար էր ծանր, Ռոբերտը միշտ գալիս էր ասում էր, ինչով կարող եմ օգտակար լինել։ Ասում եմ, որ այս օրերին, այս շրջանում լավ բաների մասին համարյա չի խոսում։ Այսինքն ուրիշի հասցեին, ինչ որ գործի հասցեին, ինչ որ մարդկանց հասցեին, լավ բան չի ասում։ Մեզ օրական զանգում էր 10-15 մարդ եւ այնպիսի հարցեր էին բարձրացնում, որ հետո արդեն ամբողջ հանրապետության ղեկավարությունը կարող էր խառնվել իրար։ Բոլորս կարծեք թե չարացել ենք, անպայման ուզում ենք ինչ-որ մի կեղտոտ բան գտնել, անպայման ուզում ենք մեկին խայթել, անպայման դա նորմալ հասարակության համար չէ։ Այսինքն նորմալ հասարակությունում այսպես չի լինում պահվածքը, մարդու պահվածքը մարդու նկատմամբ։ Վերջիվերջո մենք նպատակ չենք դրել ապացուցելու, որ իսկապես մարդու համար գայլ է, ինչպես հին լատիներեն ասացվածքն է ասում։ Մավիսակալյանը քաղաքային մարդ էր, գավառականության որևէ հետք չկար իր մեջ, ապրելու հաճույք ուներ, կյանքի հաճույք ուներ, անverջ նոր ինչ-որ մի բաների փորձում էր հասկանալ դա ինչ է, փորձում էր տեղյակ լինել, փորձում էր ճանաչել։ Վերջապես մենք Լոս Անջելեսում ենք։ 13 միլիոնանոց այս քաղաքը բաղկացած է մի շարք փոքրիկ քաղաքներից, հայերը հիմնականում կենտրոնացել են Պասադինայում, Հոլիվուդում եւ Գլենդեյլում։ Օրինակ պատմեմ ձեզ։ Միացյալ Նահանգներում նկարահանումների էինք, հոգնած եկանք հյուրանոց, որ պիտի գնանք հանգստանալու, այնտեղ ինչ-որ սրահում ուրախություն էր, համերգ էր, երգում էին, պարում էին ինչ-որ մի բաներ։ Մի պահ ներս մտավ ինքը, գլուխը մտցեց, դուրս եկավ, ասեց տղերք, դուք գնացեք քնելու, ես պիտի մտնեմ այստեղ։ Շատ ուզում եմ հասկանալ ռեփը ինչ է։ Հիմա ռեփը շատերը գիտեն, ինչ է, բայց ինչ-որ նոր բան է, ես Ամերիկայում էլ հայտնվել էր, ինքն էլ գիտեր, խառնվեց այս ամերիկացիների հետ եւ մի քանի ժամ այդպես չեկավ, հետո առավոտյան եկավ, ասեց ես վերջապես հասկացա այս ռեփը ինչ է։ Այդ ամբողջ գիշեր գնացել էր, հետները ապարել էր այդ երիտասարդների հետ։ Ես ինչ իմանամ, ինչ-որ մի գիշեր էր անցկացել, որ հասկանա ռեփը ինչ է։ Բարերեկո, եթերում ֆորում ծրագիրն է։ Այսօրվա ֆորում ծրագիրը նվիրված է, ինչպես արդեն երևի հասկացաք կամ գուշակեցիք, ռոք երաժշտությանը։ Ռոք երաժշտությանը, ռոքի սիրահարներին,
ռոք երաժիշտներին, տեսնենք, թե ռոքը ինչ տեղ ունի Հայաստանում, ինչ տեղ ունի մեր երիտասարդության մեջ։ Հեռուստաոլորտում մի ինքնատիպ դարաշրջան էր եւ շատ ինքը պոպուլյար լինելուց բացի շատ սիրված էր։ Իր տաղավար գալիս էին հարգված մարդիկ, ճանաչված մարդիկ, որտեղ հարգանք եւ ճանաչում կար հենց Ռոբերտ Մավիսակալյանի նկատմամբ։ Ինքը յուրահատուկ էր, հավատացեք։ Ես հիմա փորձում եմ եթերում գտնել գոնե կրկնօրինակ, ոչ թե իրեն հավասար մեկը, գոնե կրկնօրինակ, որը կկարողանար նման մի բան անել։ Ես տեսել եմ, թե նա ինչպես է նախապատրաստվում եթերին։ Թվում է, թե մեծ վարպետություն ունեցող լրագրողը պետք է որ ուրեմն եթերի նկատմամբ այդքան անհանգստություն ուրեմն չունենար։ Բայց նա երբ որ մենք առիթներ են լինում, երբ միասին պետք է եթեր դուրս գային, ես որպես ուրեմն վերլուծաբան եւ պետք է վերլուծեի հերթական սոցիոլոգիական հետազոտությունները, նա ինձ ասում էր ամեն անգամ ինձ թվում է թե այս առաջին անգամ եմ եթեր դուրս գալիս։ Ցուցադրելով անցյալի կադրեր մենք առանձին նպատակներ չենք հետապնդում։ Պարզապես իսկապես օգտակար է երբեմն ետ նայել։ Ինքը արտակնապես հմայիչ մարդ էր եւ իր ձայնը, եթե հիշում եք, հրաշալի ձայն ուներ, եթերային տեսքը եւ այդ հաղթահարել է այդ նախկին վախերը, այդ վտանգները հաղթահարելը, նաև այդ ազատության շունչը, որ արդեն մտնում է եւ իր ձայնի մեջ, եւ իր խոսքի մեջ, որ մտնում, սա հետո դարձավ հիմք, որ ինքը դարձավ շատ պոպուլյար, շատ հայտնի էր, շատ սիրված էր իր հաղորդումները, որ նայում էր, զրույցները, որ նայում էր, անկախ նրանից ինչ թեմայով էր, անկախ նրանից ով էր հյուրը, նայվում էր։ Եվ այսօր ես ուզում եմ ներկայացնել այսօրվա մեր բժշկագիտության ամենանշանավոր դեմքերից մեկին, վիրաբույժ Պավել Անանիկյանին։ Իր մասնագիտական գործունեության հետ կապված էր այդ շրջապատը, երբ պետք է ասեմ։ Դրա հետևանքով նա շատ մեծ շրջապատ ստեղծեց եւ ոչ միայն հեռուստատեսության բնակավարում, այլև ամենատարբեր բնակավարներով եւ բիզնեսմենների հետ էր մոտ, արվեստագետների հետ էր մոտ, գործարարների, չգիտեմ, պաշտոնյաների, կառավարության անդամների եւ այլն։ Այդ էլի իր մասնագիտության հետ շրջանակներում էր այդ ամեն ինչը։ Իհարկե մեծ շրջապատ ուներ։ Հիշողություններ շատ չունեմ, բայց պապիկս որ մտնում էր իր աշխատասենյակ աշխատելու, տանը բոլորը գիտեին, որ ոչ մեկ իրավունք չուներ այդ սենյակը մուտք գործել կամ բարձր տանը խոսալ, ու ես լինելով շատ ակտիվ երեխա, ինչ որ չարություն անելուց վազում էի պապիկիս աշխատասենյակ եւ կողքն էի նստում եւ դրանով խուսափում էի բոլոր տեսակի պատիժներից։ Անընդհատ որոնող էր, կանգ չառնող էր Ռոբերտ Մավիսակալյանը, եւ եթե մենք դիտարկենք առնվազն 10 տարին նրա մասնագիտական կենսագրության 1988 մինչև ուրեմն եւս 10 տարի, այսինքն 1998 թվական, մենք կտեսնենք, որ նա համարյա ոչ մի տարի կանգ չի առնում, անընդհատ նոր հաղորդաշարերի ծնունդն էր, իր մասնակցությունը ոչ միայն տվյալ պարագայում ազգային հեռուստատեսությունում, այլև իր մասնակցությունը նոր ալիքի ձևավորման գործում, մասնավորապես նոր ալիքը, այնուհետև նրա տեղափոխվելը Պրոմեթեուս արդեն մասնավոր ընկերություն, որը վերաձևվեց նոր ալիքից։ Ես հիշում եմ, երբ մենք նրա հետ եւ Արտեմ Սարգսյանի հետ ստեղծեցինք Արմենիա հեռուստաընկերությունը, շատերը շատ էսպես թերահավատ էին, որ դուք ինչ կարող եք անել։ Ռոբերտ Բաբկենիչ հետ ծանոթացել ենք հենց 2000 թվականին, երբ նոր ձևավորվում էր Արմենիա հեռուստաընկերությունը։
Բաբկենիչի հետ սերունդի տարբերություն համոզված եմ, ովքեր որ շփվել են, ընկերություն են եղել եւ հարազատ են եղել, սերունդի տարբերություն երբևիցե չեն զգացել։ Կրեատիվ խումբ ունենք, մենք էինք Ռոբերտ Բաբկենիչներ, հենց մի 10-15 հոգի մարդ էինք, նստեցինք, մտածեցինք, օրիգինալ հետաքրքիր բան է պետք մտածել ստանդարտից դուրս, խոսացինք, brainstorming-ներ արեցինք, այսպես ասած, ասինք ինչ անենք, չբռնենք այսպիսի մի բան անենք, իբր ինքնաթիռը թռելա, իբր կորումա ճանապարհին, իբր ու ստացվեց այն ինչ ստացվեց։ Դա իդեպ առաջի այդպիսի այտենց ինտրիգով եւ շատ հետաքրքիր հերոստա նախագիծներ այդ ամանորի, ասենք նոր տարում պետք է հետաքրքիր բան անել, էլի։ Ու արեցինք, ու ստացվեց։ Պարոն Մավիսակալյան, ինչ է կատարվում, ինչու է կապը օդանավի հետ խզվել, ինչ է կատարվում, ինչու եք փոխել ուղղությունը, ինչ կարող եք դուք մեզ այժմ բացատրել մեր հեռուստադիտողներին։ Լիլիթ, այն ինչ որ հիմա ես պետք է ասեմ, երևի անակնկալ է բոլորիդ համար, արդեն Գեժամից մենք պետք է լինենք Գյումրիում, սակայն անցել է 2 ժամ մոտ եւ մենք չգիտենք նույնիսկ ուր ենք ուղևորվում։ Իրականում դե բնականաբար ինքնաթիռը ոչ միտեղ ոչ թռել էր, իրականում ֆիզիկապես ոչ կորել էր, դա մեր մտածած կինոն էր, էլի, նոր տարվա կինոն էր, այդ հեքիաթներ, որը ստացվեց։ Բայց իհարկե ունենք ամենակարևոր եւ լավ լուրը, կապվել ենք Փարիզի հետ, Փարիզի օդակայանը Շարտեգոլ օդակայանը մեզ ընդունում է այնպես, որ երևի թե մի կես ժամ հետո, այսինքն ասենք այսպես, ինչ որ ժամանակահատված հետո մենք վայրեջ կկատարենք Փարիզ։ Բաբկենիչը ուներ այդ կեցվածքը, նրա խոսքը, ու տեսեք ինչպես էին ընտրված այդ ֆիլմի պերսոնաժները, Ռոբերտ Բաբկենիչը լուրջ դեմքով մեր դե գիտեք ինչ մենք հիմա գտնվում ենք իր այդ բամ ձայնով, բան հավատում էին։ Ես նրա այդ ճանապարհ եմ անցել 30 տարուց ավելի եւ միշտ ամենանեղ պահին զգացել եմ, որ իմ կողքին կա մեկը, ում կարող ես վստահել, ով կարող է քեզ թիկունք լինել։ Այսօր ցավոք մեր երկրում չկա լրագրողական համերաշխություն։ Այսօր լրագրողները մեկը մյուսի դեմ ինչ որ դավեր են, այսպես սարքում, մեկը մյուսի դեմ ինչ որ բաներ են անում։ Ռոբերտը այդպեսին չէր։ Նա ոնց ասեմ, Աստծո կողմից տրված լրագրող էր։ Աստվածային լրագրող էր։ Նրա հետ ցանկացած մարդ, երբ զրուցում էր, հասկանում էր, որ ինքը գտել է մեկին, ում հետ կարող է բացել իր երկին հոգեկան աշխարհը։ Բնատուր ինչ որ բնությունից, երկնքից ստացած հատուկ հեռուստատեսության համար անհրաժեշտ տեսք, արտաքին եւ ձայնային տվյալներ էր ստացել, որոնք որ, չգիտեմ, իսկապես գրավում էին աուդիտորիան դեպի իրեն։ Ինքը ուներ այդ ինտելեկտը, այդ զարգացածությունը, այդ հումորը, այդ ձիրքը, այն թե ինքը ով էր ու ինչպիսին էր, այդ անընդհատ դու շփվում ես դու այդ մարդու կողքին, աճում ես, զարգանում ես ու դառնում ես մասնագետ։ Ես տեսա, որ հեռուստատեսությունում կա մի մարդ անհատականություն, որը նվիրյալ է եւ ուզում է, որ անընդհատ հեռուստատեսությունը ոչ թե իր տեղում մնա, այլ միշտ առաջ լինի զանգվածային լրատվության միջոցների համակարգում եւ կողմից էլ մարդ անհատականություն, որը նաեւ ցանկանում է, ձգտում է, որպեսզի գիտելիքը միշտ կարողանա հորդի հեռուստա էկրանից։ Armenian television provides this look at the hardships that already exist because of a cutoff of natural gas from the neighboring Republic of Azerbaijan. More than a month, Armenia is deprived of natural gas supplied through a gas line from Russia. But this time, Russia is not to blame. The gas line runs through Azerbaijan, the neighboring Republic of Armenia, and the Azeris have cut off the gas line on their territory. This has become a part of the economical blockade against Armenia carried by the Azeris through the last 2 years. Երբեք չեմ մոռանա, երբ 1990 թվականին գնացել էի Սիեթլ, տերները, CNN-ի այն տարիների սեփականատերը, ասաց, իսկ դուք ճանաչում եք Ռոբերտ Մավիսակալյանին, ասի իմ լավ բարեկամն է, գիտեք ասում է, իսկապես նա մեծություն է, որովհետև հեռուստատեսային ոլորտում նույնիսկ CNN-ը կերազեր ունենալ Ռոբերտ Մավիսակալյանի որակի լրագրող։ Բացի այն, որ ինքը փայլուն տիրապետում էր անգլերենին, ինքը շատ ինքնատիպ էր։ This is Robert Mavisakalian
from Armenian television, Yerevan, for CNN World Report. Պետք է ասեմ, որ Ռոբերտը փոքր տարիներից լավ ձիրք ուներ նկարելու, լավ ձեռք ուներ։ Հայրս նկատելով այդ բանը որոշեց նրան ուղարկել նկարել սովորելու եւ Ռոբերտը ընդունվեց Թերլեմեզյանի անվան գեղարվեստական տեխնիկումը։ Նորելելի հերթական անգամ նստած էինք մեր սենյակում սցենարական բաներ էին քննարկում, Բաբկենից եկավ մի փոքր բլոկնոտով ու նստեց պատուհանի մոտ, հենց որ ինքը կիսով չափա մեզ էր նայում, պատուհանից դուրս։ Մենք խոսում ենք, քննարկում ենք, բան, ինքը ինչ որ զգում ենք, գրիչով ցենց մի քիչ անցավ, այդ բլոկնոտը ինքը դրեց սեղանին ու ես տեսա, որ Բաբկենիչը մի ուժեղ նկարիչ էր։ Նա այդ տեսարանը մեր պատուհանից նկարել էր այդ Փարիզյան այդ փոքր փողոցները գրիչով։ Ես այդպիսի բան չէի պատկերացնում, նախ ու չեմ տեսել։ Արդեն ուշադրություն էի դարձնում, այդ բլոկնոտի այդ նկարները շատանում էին։ Նա ամենտեղ որտեղ գնում ենք, ինչ որ մի հարմար պահ որ լինում էր, գրիչը հանում էր, գրիչով։ Այնպես էր նկարում, որ մարդիկ կան նույնիսկ կարող կտավի վրա օրերով չկարողանան ներկերով, նկարել էլի։ Ինքը այն մարդն էր, որը առաջին եթերից հետո ինձ կանչեց, այն որ ասում է չորանում, շունչս կտրվում, այդ տենց էին գնում, ինքը շատ խիստ էր։ Գիտեք ինչ արեց, ինքը հանեց մի թուղթ, դրեց ու ասեց արի ցույց տամ ոնց պիտի շպարդ ընդունես այսուհետև։ Դուք հասկանում եք ինչ որակի մասին է խոսքը։ Ինքը նաև այդ էկրանի հետևում են ինչ որ պիտի իմանա հեռուստատեսային լրագրող այդ ամեն ինչին էր հիասքանչ տիրապետում։ Ու ես ձեզ ասեմ, ես մինչև օրս սուրբ այդ իր ասած բոլոր ինչ որ բաները պահպանում։ Another brain, another June, another sunny, another moon, another season, another reason for making fulfill. Մեծ երեխա էր։ Ինձանից 13 տարի մեծ էր, բայց մեկ այնպիսի բաներ էր ասում եմ Ռոբերտ, լավ էլի։ Լուրջ ես ասում, դե ասում դու ինչ ամեն ինչ լուրջ ես ընդունում։ Բայց կարող էր կատակել։ Սիրում էր ինքը հանրապետության տարբեր շրջաններ գնալ եւ ինձ ասում էր միասին գնանք էլի։ Ասում է ինչի։ Դե ասում է քո այդ նարդի խաղալը հեշտ է էլի։ Որ պարտվում ես չես նեղանում, ինքն էլ սիրում է նարդի խաղալ։ Ամեն երեկո գալիս էր մեր սենյակ, դե մենք ընկերություն էինք անում, ինքը ասում էր, «Արա ձեր հետ հետաքրքիր է, դուք ջահել եք, դուք իմ ընկերներն եք, ուզում եմ իրար հետ ունենք», ասում ես ձայնով, «Դոբրի վեչեր», ասում էր, գալիս էր։ Առաջի օրն գնացել ենք, տեղավորվել ենք Փարիզ հյուրանոցում, Հայավարի 2000 թիվն է, 2001 թիվն է, Հայավարի հետևից կոֆե վարկա ենք վերցրել։ Երեկոյան տեղավորվեցինք Բաբկենիչ եկավ, «Արա բան, հա, լավ է ձեր համարը հարմար է»։ Մենք կոֆե չխմենք, խմենք Բաբկենիչ։ Սիրում կոֆե վարկեն վերցրեցինք, կոֆեն լցրեցինք, բան։ Կոֆե վարկեն միացնելն ու գմփ տրակելը Փարիզի հյուրանոցում մեկ ալնում, ուրեմն բոլոր պատերը, պատալոկ, կոֆեը էլ այդ Բաբկենիչ բան ինչ ենք անելու։ Լավ, պետք է մի բան մտածել, բան։ Ինքը զանգեց reception, ֆրանսերեն, նա ֆրանսերեն էր խոսում։ Ասեց ինչ է կատարվում, մենք տուրիստներ ենք, մենք դժգոհ ենք մի հատ բարձրացեք վերև, այդ ամենը ֆրանսերեն էր, ոչ մի իր այդ ամեն ինչը։ Արցածն ասենց խառնված, բա ինչ է եղել, հիմա Բաբկենիչը ասում է, մենք կարող ենք հանգիստ բողոքել, որովհետև դուք մեզ չեք տեղեկացրել ձեր էլեկտրականության մասին, ոչ մի տեղ գրած չի։ Մեր էլեկտրասարքերը ուրիշ վոլտաժի են, ասում եմ, մեր կոֆեվարկեն փչացավ, բա մենք հիմա ինչ ենք անելու։ Մավիսակալյանը օպերատորի հետ այնտեղ էր, որտեղ կային մարդկային պատմություններ, որտեղ րոպեների ընթացքում փոխվում էր մարդու ճակատագիրը ու խորհրդային երկրի պատմությունը։ Երկրաշարժից հետո նա առաջին հայ լրագրողն էր, որ կարողացավ նկարահանել երկրաշարժի արհավիրքը ու կադրերն ուղարկել 100 միլիոնավոր լսարան ունեցող արևմտյան հեռուստաընկերություններին։ CNN-ի երեկոյան թողարկումներում հաճախ կարելի էր տեսնել Մավիսակալյանի ռեպորտաժները Արցախյան շարժման հրապարակներից, նոր սկսվող պատերազմական թեժ կետերից ու փախստականների ճամբարներից։ Արցախյան առաջին պատերազմի տարիներին նա պատրաստեց երկրի տերերը կոչվող վավերագրական ֆիլմաշարը։ Ֆիլմերը պատմում էին թե ռազմական գործողությունների, կամավորականների եւ թե մարդկանց առօրյա կյանքի մասին, ցույց տալիս գյուղերն ու քաղաքները չլքած արցախցիներին, որոնք ամուր պահում էին ռազմաճակատի թիկունքը։
Մենք գտնում ենք Մակեդոնիայում այսօր գործող մի քանի ճամբարներից մեկի մուտքի մոտ, սա Ստենկովեց ճամբարն է, որտեղ ապրում են 25,000-ի չափ փախստականներ։ Թեժ կետերում սիրում էր լինել, սիրում էր այնտեղից ռեպորտաժներ վարել։ Դուք ավելացրեք նաև Արցախը։ Ես մի քանի անգամ բախտ եմ ունեցել ուղղաթիռով նրա նկարանող խմբի հետ մեկնել Արցախ, երբ նա պատրաստում էր իր ամեն շաբաթյա հաղորդումը 15 օրը, եւ ինքը ասում էր, խնդրում եմ մեզ տարեք ամենաթեժ կետերը, չէր վախում այդպիսի բաներից, նա ասում էր, եթե ուզում ես մարդուն ներկայացնել ինչպես կա, դու պիտի գնաս մտնես այդ թեժ կետը, նա երբ որ Կոսովոյից եկավ, այնպիսի տեսանյութեր էր բերել, որ երբ նայում ես, հասկանում ես, թե իսկապես Կոսովոն դժոխք է։ Եվ ինքը կանգնած այդ դժոխքի մեջտեղը մարդկանց կողքին, մարդկանց հետ շփվում էր եւ ամենակարևորը մարդիկ նրան հավատում էին, մարդիկ նրան վստահում էին, որտեղ գիտեին, որ եկել է մի լրագրող, ով հենց այնպես խոսքեր չի ասում։ Այսպիսի ճամբարներ ուրեմն մի քանիսը կային Մակեդոնիայում, որը սահմանակից է Սերբիային, եւ շատ սրտաճմլիկ տեսարաններ են, թեև մենք ինչ որ առումով վարժ ենք այս ամենին, մենք տեսել ենք եւ պատերազմ, եւ մինչեւ այսօր ունենք փախստականներ, այո, տեղահանությունները շատ ճիշտ հիշում ես Գետաշենից, Արցախի մի շրջաններից, այնպես որ մեզ համար սա շատ հոգեհարազատ պատկեր է։ Պատերազմից հետո էլ Մավիսակալյանը ձեռքը պահում էր երկրի զարկերակի վրա։ Նա կառավարական օդանավերում էր, լուսաբանում էր Հայաստանի դիվանագիտական նոր հաստատվող կապերը, երկրի նախագահի, բարձրաստիճան այլ պաշտոնյաների պետական այցերը աշխարհով մեկ։ Նրա խոսքին վստահում էին ու հավատում գուցե մի փոքր ավելի, քան հավատում էին պետական պաշտոնյաներին։ Եթե մի ժամով հանդիպելու հնարավորություն ունենայինք ու շփվելու, կուզեի լսեի, էլի խոսայինք, էլի լսեի։ Ու պարզապես տեսնեի, որովհետև իրոք կարոտել եմ, իմ մոտ այդ զգացումը կա, ես շատ զգում եմ Բաբկենիչի պակասը։ Պապիկս շատ մեծ գրադարան ուներ, շատ հարուստ գրադարան էր ու երբ հիշում եմ, որ 2002 թվականին վերադարձանք Չինաստանից, ցավոք սրտի նա վատառող չէր արդեն եւ շատ էր սիրում ինձ կանչել իր մոտ, որ ես իրեն գիրք կարդամ։ Այդ բանը շատ տպավորում է մեջս ու հիմա շատ շնորհակալ եմ նրան, որովհետեւ այդ ժամանակաշրջանում լիքը բան եմ քաղել, լիքը բան եմ ստացել, թե գրականությունից թե այդ ժամանակը անցկացրած պապիկիս հետ։ Կուզենայի, որ եղբայրս կողքս լիներ։ Ես ցավում եմ, միջև խելքի չեմ գալիս, միջև հիմա չեմ հավատում, որ շատ շուտ հեռացավ կյանքից։ Ինձ համար ինքը իմ գուրուն է, իմ ուսուցիչն է, ընդմիշտ։ Ամեն անգամ ծրագիրը ես ավարտում եմ հետևյալ խոսքերով, որ մենք սկսենք միմյանց սիրել, եթե ոչ, գոնե իրար հարգենք։ Անձնապես ես ձեզ բոլորից սիրում եմ։ Ստեսություն, շնորհակալություն։